Արդասվիր, քանի դեռ արցունքներդ սրբող գա։ Երանելի ենք մենք բոլոր մարդիկս, քանի որ մեր դերը հեզ է, անհիշաչար, քտասիրտ, արադացերն, ողորմած, երկայն ամիտ, ամեն անգամ ներում է մեր անօրենությունները, եթե իհարկե մենք ինքներս այն ցանկանում ենք։ Եվ ահա նա կանչում է, ահա համբերում, ահա դալիս է մեզ իր բոլոր բարիքները այս և թե քալի կյանքում, եթե մենք ցանկանում ենք այն։ Եվ այսպես ծերնմուխ լինենք, սկսենք աղոթել, քանի դեռ սրա համար ժամանակ կա, քանի դեռ մենք այստեղ այս կյանքում ենք, միշտ էլ կարող ենք շարժել Աստուծո գտասրդությունը։ Դժվար չէ մեզ արժանանալ ներման, մեզ համար բարեդե ժամին ձեզելով նրա ներողության թռները։ Արցունքները հեղենք, քանի դեռ ժամանակ կա, որ այն ընդունելի լինի, որբեսի քնալով այն գյանքը չլացենք արդեն անօգուտ, քանի որ այնտեղ արցունքներն էլ ոչ մի արժեք չեն ունենա։ Որքան որ մենք ցանկանում ենք, այնքան էլ ներում է մեզ բարեկոտ Աստված, քանի որ այստեղ լսում է նա մեզ, եթե թիմում ենք, այստեղ ներում է, եթե դրա համար խնդրում ենք, այստեղ հարթում է մեր անօրենությունները, եթե մենք շնորհաբարդ ենք լինում, իսկ եթե փնտրում ենք այստեղ մխիտարություն, ապա այնտեղ հարցակնություն, այստեղ ազատություն, այնտեղ դատ, այստեղ անվտանգություն, այնտեղ նեղություն, այստեղ հաճույքներ, այնտեղ դանչանք, այստեղ շահամոլություն, այնտեղ բադիշ, այստեղ ծիծաղ, այնտեղ լաց, այստեղ սառնություն հոգևոր, այնտեղ մահապատիժ, այստեղ գամահրանք, այնտեղ հավիտենական հուր, այստեղ զգեստներ, այնտեղ անկում որդեր, այստեղ քորոզություն, այնտեղ ստորացում, այստեղ հապշտագում, այնտեղ ադամների գրջդոց, այստեղ լիացում ոսկով, այնտեղ խավար և մեկ, այստեղ անհոգություն, այնտեղ ոչ ոքի չներվող արարքներ։ Իմանալով այս, սիրելի եղբայրներ, ինչու ենք անհոգ մեր փրկության հանդեպ, թող մեր միտքը չմնա այստեղ կանված, թող մեզ քաղցր չտվա սեր երկրավոր բաների հանդեպ այստեղ, որպեսի տարը չլինի մեր արցունքներն այնտեղ։ Ինչու ենք անպույտ և չենք ցանկանում բժշկվել, քանի դեռ ժամանակ կա։ Հանուն այս կարճ ժամանակում թափված մի փոքր արցունքների և հանուն ապաշխարության Աստված ներում է մեր բոլոր մեղանչումները։ Մի քիչ լացիր այստեղ, որպեսի չլացես այնտեղ հավիդյանս հավիդենից շոշապելի խավարի մեջ։ Եղիր շնորհաբարդ այստեղ, որպեսի այնտեղ չգցվես անշեչ կրակի մեջ։ Ով մեր արցունքները չի հղի, ով չի լացի մեր վրա, ադելով գյանքը սիրում ենք մահը, ինքդ մտածիր, ով իմ անգեղծ եղբայր, և ընդրիր լավակույնը և օգտակարը հոգուդ համար։ Ինչ դժվարություն գա քեզ մեղքերիդ համար այստեղ լացել և ավաշխարության միջոցով թարնալ Աստվածահաջո։ Այստեղ աղոթել, որպեսի չհեղել արցունքներ այնտեղ գրակների մեջ առանց որևէ օգուտի։ Կանզի, եթե հեղես արցունքներ այստեղ, կստանաս թեթևություն և ամեն տեսակի մխիտարություններ, իսկ այնտեղ լացելով իսկ կդրվես բաճի և բահանչվի քեզանից բազմաթիվ դաղանդներ, ոսկու գշիր։ Վճարիր, մի փոքր խնդրելով ամենագալին, որպեսի նա ների մեր հոգու բարդքերը։
Եթե չես ուզում այստեղ շատից քիչ դալ, այնտեղ ստիպված կլինես բազում խոշտանքումներից հետո դալ քո բոլոր բարդքերը։ Ասում եմ այս բոլորը ձեր հանդեպ ունեցած սիրուց, ով սիրելի և աստվածասեր եղբայրներ, ոչ որպես արժանավայել մարդ, անխոցելի կյանքով և մաքրություն բահբանող, այլ որպես մարդ, որ մեծ սքի և սրդի դրդմությամբ խորեցի ինքս իմ մեջ։ Դե ինչ է մեզ սպասում և ինչի հանդեպ ենք մենք անհոգ։ Մաքուր չեմ ես, եղբայրներ, այլ անորեն իմ կյանքում, քորձում և մտածումներում, և չեմ տեսնում իմ մեջ ոչ մի բարի բան, այլ հակառակը, դե հիմա, և դե մշտապես մեղավոր եմ, և դգար իմ հոժարակամության մեջ։ Բայց այս ասում եմ ձեր համախոհությանը, որովհետև դրդմությունը բադում է իմ սիրտը Աստծո կալիք ահավոր դատաստանից, քանի որ մշտապես անպույտ ենք և մտածում ենք ապրել այս ու այն աշխարհում տարեթար։ Գանցնի այս ժամանակը և այն ամենը, ինչ որ գա նրանում։ Եվ այս բոլորի համար մեզանից հաշվետվություն պիտի պահանջվի, սիրելիներ, որպես բարին իմացողներ և չար գործողներ։ Միթե չես վախենում այս ամենից, չես թողում, ով մարդ։ Չէ՞ որ մոտ է ժամանակը և կհայտնվի պեսանիր պարքով։ Չգիտես արդյոք, որ ամեն ինչ արդեն պատրաստ է և երկնային փողը սպասում է աստանշանի։ Եվ ինչ պիտի անես այդ ժամին, եթե այժմ չպատրաստես աստվածահաջող գործեր։ Չէ՞ որ աստված սիրաշահում է միայն արժանիներին։ Ամենամեծն աստված միայն ամահ, արժանի արա այն ժամին քո մեծ արադացրնությանը, որպեսզի իմ քաղտնի անմաքրությունները չբացվեն տեսնողների առջև, հրեշտակների, հրեշտակաբետների, մարգարեների, արաքյալների, արտարների և սրբերի առջև։ Բրգիր մեղավորին շնորհովդ և արադացերնությամբդ, և արժանացրու նրան փափկության թրախտին կատարյալ արդարների հետ։ Ընդունիր, ով ամենագալ, խնդրանքները քո ծարայի, աղոթքներով բոլոր այն սուրբերի, որոնք հաջեցրին քեզ։ Բարք Քրիստոսին, ամեն։ Սուրբ Հայր Եփրեմ Ասորու Քարոզը, Աբաշխարության Վերապերյան։ Օրվա ընթերցվածք, Բոս Արաքյալ երկրորդ թուղթը Դիմեթիոսին, 3:16-4. Աստուծո շնչով գրված ամեն գիրք օգտակար է թե ուսուցման, հանդիմանության, ուղղելու և արդարության մեջ խրատելու համար, որպեսի կատարյալ լինի Աստծո մարդը և պատրաստ բոլոր բարի գործերի համար։ Այս բանն եմ վկայել դալիս Աստուծո և Հիսուս Քրիստոսի առաջ, որ թադելու է գենթանիներին և մեռածներին իր հայտնության օրը, երբ կա իր արքայությամբ։ Եվ դու քարոզիր Աստծո խոսքը, շարունակ հայդարարիր այն, ժամանակին լինի թե դարաժամ, հանդիմանիր, սաստիր, հորդորիր, կատարյալ համբերությամբ ուսուցանելով, քանզի պիտի կա ժամանակ, երբ չպիտի անսան ողջամիտ վարդապետությանը, այլ յուրաքանչյուր նստիր ցանկությունների, ուսուցանողներ պիտի հավաքի իր շուրջը, իր ականջներին հաջելի բաներ լսելու մարմաչով, և նրանք ականջները պիտի դարձնեն ճշմարտությունից և պիտի մոլորվեն քնան առասպելների հետևից։ Իսկ դու արթուն եղիր ամեն ինչում, նեղությունների մեջ համբերիր, ավետարանչի քործեր արա, լիուլի գադարիր քո պաշտոնը, իսկ ես զոհաբերվելու եմ, և իմ մեկնումի ժամանակը հասել է։ Պատերազմեցի բարի պատերազմը, ավարտեցի ընթացքս, բահեցի հավատը, և հիմա ինձ է սպասում արդարության բսակը, որը
որպես հադուցում ինձ պիտի դա Տերը, արդար թադաբորը այն օրը, և ոչ միայն ինձ, այլ նաև բոլոր նրանց, որ սիրեցին նրա հայտնվել։ Ամեն։